մեր հյուրերը որ գալիս էին մեր տուն, մինչև չուտեին բոլորը լավ կուշտ, ոչ մեկին չէր թողում գնային։ Նախ ասեմ, որ այնտեղ միայն լահմաջո չի, անունին չխաբնվեք։ Իմ տղան մի տարեկանից լահմաջո է կերել։ Լահմաջոն դա գաղտնի ռեցեպտով է պատրաստվում, հորս գաղտնիքն է, այո։ Միայն փոխանցել է իր երեխաներին։ Փաստորեն ամուսնուն ասել եք։ Այս մի քիչ գաղտնիք եմ բացահայտում։ Նույնիսկ առաջին օրը մեր բացման հրդեհ եղավ։ Չտեսա ես իրան մի օր, մի վայրկյան, որ ընկճվեր, ասեր՝ «Վсё, չենք անում»։ Վեշերներդ վերցրեք ու գնացեք, հա, ես այստեղ բիզնես եմ, կգաք հաց կուտեք, այս ժամին կգնաք։ Երևի մի ամիս տենց տևել է, որ գումար չենք վերցնում։ Ուղղակի մարդիկ գալիս են, մենք իրենց սարքում ենք։ Պապան ասում էր՝ «Իմ համար կարևոր է ձեր կարծիքը»։ Հյուրերից մեկը, որ դրա նախորդ օրը հյուրասիրել ենք, հավանաբար գումար ա թողել, ու մենք տենց էլ չիմացանք ով է։ Մի քիչ գյուղական կոլորիտ ենք ստացել, հենց տենց էլ ասում ենք՝ կիրովական։ Փորձում ենք շատ գնանք դեպի Հայաստան, դեպի հայկականը, հյուրեր ունենք, գալիս են, նստած հուզվում են։ Դուռը բացեցի, միանգամից գետնին խալի ա փռած ոտքերի տակ։ Շատ հյուրեր ունենք, որ գալիս են, ասում են՝ «Հենց կարոտում ենք Հայաստանը, գալիս ենք ձեր մոտ»։ Սանտա Կլարիտայից քշում ենք, գանք, որ փախլավա վերցնենք։ Մենք ունենք հիմա տրեխներ, որ 200 տարվա պատմություն ունի։ Եթե գաք ուտեք, չի կարող այնց լինի, որ մի ամիս հետո փոխվի կամ այսօր մի համ լինի, օրվա երկրորդ կեսին այլ, որովհետև նույն մարդն է սարքում։